ձեզ բարեկամներ։ Բաց TV-ին ողջունում է իր բոլոր երկրպագուներին, բոլոր նրանց, ովքեր ինչպես միշտ մեզ հետ են և դիտում են մեր հերթական թողարկումը։ Այսօր ուղիղ կապով միացել ենք նորից Երևանյան տաղավարի հետ, ուր հյուրընկալել ենք Արցախյան պատերազմի վետերան հրամանատարներից մեկին, Արցախյան պատերազմների մասնակից Վահան Բադասյանին։ Բարև ձեզ, պարոն Բադասյան։ Բարև ձեզ։ Պարոն Բադասյան, իհարկե իսկապես ծանր ժամանակահատված են ապրում, հատկապես արցախցի վերհայրենակիցների համար այն շատ դժվարին է։ Այս իրավիճակի մասին ինչ կարող է ասել և ինչ տրամադրվածություններ կան։ Գիտեք, այսօր արդեն ունենք այն, ինչ ունենք, և այս բոլոր ցավը համընդհանուր է, համազգային է այս ցավը, և այս իրավիճակից պարտադիր դուրս գալ է պետք։ Դուրս գալու համար հիմա ներկա պայմաններում գտնում եմ, որ պետք չի իրարից բողոքել, պետք չէ, որովհետև սրա պատասխանատուն այս իրավիճակի համար բոլորս ենք պատասխանատուն։ Եվ բոլորս ունենք մեր բաժին մեղքը, և երևի թե նման իրավիճակը յուրահատուկ է բոլոր պարտվածներին, հատկապես վերջին այս տարիներին, մի քանի հարյուր տարիների, որ սենց նայում ենք, յուրաքանչյուր պարտությունից հետո մեր ժողովրդի մեջ այսպիսի իրավիճակը եղել է, երբ որ մարդիկ մեղավորներ են փնտրում, մեկը մյուսին մեղադրում են և հոխորտում են, և մեկը մյուսի բացերը ասում են հոխորտալով, այլ ոչ թե ուղելու նպատակով, այլ կարծես թե էլ ավելի խորացնելու նպատակով։ Եվ այսօր մենք ճիշտ այդ վիճակի մեջ ենք, թերևս ամենասոսկալին, նաև որ այս վիճակում գտնվելու համար կարծես թե բոլորս դեռ խորանում ենք, դեռ այս լաբրինթոսի մեջ խորանում ենք և ավելի խորանում։ Եվ ինչ է պետք դրա համար, դա համար պետք է մենք այս ամենը հաղթենք և ամեն մեկս մեզ հաղթենք, մեզիս հաղթենք ամեն մեկս, որպեսզի ամեն մեկս մենք մեզ ձգված զգանք դիմացինին մեղադրելու հարցում, ասիկը դիմացինին չմեղադրենք։ Երևի թե այս բաները, որ մենք անենք, արդեն մի պահ, որ գա, երբ մենք դադարենք հոխորտալուց և մեկը մյուսի սխալները երեսով տալով, այսպես, բա դու հիշում ես, բա ես ասում էի, բա դու ինչ էիր ասում, այս բաները, եթե մենք չանենք, երևի թե և դադարենք, ասիկ ինքներս մեզ զսպենք, ինքներս մեզ ինքնակնդատությամբ զբաղվենք, ասիկ մեզ էլ մեղադրենք ինքներս, երևի այսպես կստացվի, որովհետև ասիկ սա նշանակում է ինքդ քեզ հաղթել։ Ես այսպես եմ գտնում, չգիտեմ ով ինչպես, բայց ես գտնում եմ այսպես եմ գտնում։ Արդեն նրանից հետո արդեն և կանգ առնի այս պահը, որ մենք գլորվում ենք դեպի անդունդը, երբ այս պահը կանգ առնի, նրանից հետո արդեն երևի թե կգա արդեն կամաց-կամաց վեր բարձրանալու աստիճաներով վեր բարձրանալու պահը։ Պարոն Բադասյան, ես ասացի, որ դուք Արցախյան պատերազմների մասնակից եք, ամեն ինչի միջով անցած մարդ, բայց երբևից է կարող էիք ենթադրել, որ ընդամենը մեկ օրում թշնամին կարող է դատարկել Արցախը և այն էլ առանց այդքան որևից է պրոբլեմի, կարծես այդ 120 000 մի հրամանով մի մեջ ոտքի էլան և լքեցին իրենց հազարամյա հայրենիքը։ Երբևից է այդ մասին կարող էիք դուք ձեզ պատկերացրել։ Ես երբեք չէի պատկերացնում, որ կգա այդպես, դա մի օրում չի եղել, դա եղել է 2-3 տարիների ընթացքում, 20 թվականից հետո արդեն կամաց-կամաց սկսվել էր Արցախի անկումը, և այդ էր պատճառը, որ ես գնացել եմ այնտեղ և փորձել եմ նեցուկ կանգնել այս արհավիրքին, և փորձել եմ ամեն ինչ, և ամեն ինչ արել եմ իրոք, որ իզնից կախված ամեն ինչ արել եմ, որպեսզի
այս ողբերգությունը չլներ, բայց եղավ այն ինչ եղավ։ Հիմա դրա ժամանակը չէ, պետք է մենք առաջնայինք, պետք է մենք առաջնայինք, պետք է տեսնենք ինչպես վերադառնանք այնտեղ եւ բայց վերադառնանք ոչ թե մեր ճշնամիների սցենարով, այլ որպես ինտեգրում Ադրբեջանի դրոշի տակ, բայց լայն իրավունքներով, սա մեր ճշնամիներն են ասում, ովքեր են մեր ճշնամիները, մեր ճշնամիները այսօր ոչ միայն Ադրբեջանն է, ոչ միայն Թուրքիան է, այլ Ռուսաստանը, Եվրոպան, Ամերիկան, ամենքը մեր ճշնամիներն են, որովհետև բոլորը, քանի դեռ ուզում են, բոլորը ուզում են, որ մենք այնտեղ ապրենք լայն իրավունքներով, ինքնավարությամբ, բայց Ադրբեջանի կազմում, ուրեմն մեր ճշնամիներն են։ Մենք այնտեղ պետք է գնանք արժանապատվորեն։ Դա մի ձև է միայն, որ պետք է այնտեղ գնանք զենքով և զորքով։ Իսկ մենք հիմա շատ հեռու ենք դրանից։ Մենք դեռ շատ հեռու ենք դրանից։ Եվ այսօր, որովհետև այսօր դրա մասին խոսելը անգամ անիմաստ է, որովհետև մենք խնդիր ունենք այս երկիրը պահելու։ Մեր հայրենիքի այս հատվածը ունենք խնդիր այսօր պահելու։ Եվ եթե մենք այսպես շարունակենք, մենք չենք կարողանալու պահենք, մենք պետք է, դրա համար եմ ասում, որ պետք է սթափվել, պետք է այսպես հողորտանքներից վերադար, դա բոլորիս է վերաբերվում, լինի շարքային քաղաքացի, լինի զինվորական, լինի քաղաքագետ, թե իշխանավոր, ամեն մեկս պետք է մենք գտնենք մեր տեղը։ Եվ չպետք է մենք այսպես մեկը մյուսի վրա ցեղ շպրտելով, մեկը մյուսի վրա քար նետելով, սա բանանենք, սա այսպես առաջ գնալ չի կարելի։ Մենք պետք է, իհարկե Արցախը մենք անպայման գնալու ենք, բայց պետք է գնանք լայն իրավունքներով, ասիկա լիարժեք, որպես տեր պետք է գնանք այն տարածքի վրա։ Այդ մեր հայրենիքում մենք չպետք է լինենք գերի։ Ասիկա չի լինում մարդ իր տան գերի, իր տան մեջ ապրի գերի, այդպես չի լինում։ Պարոն Բադաշյան, տեսեք, ճշնամին իրոք իրեն շարունակում է լեղտի պահել, նրանք արդեն սկսել են քանդել մեր պատմական հուշարձանները, վերացնում են, և սարսափելի է, որ ձեր ասած միջազգային կառույցները աչք են փակում, չգիտեմ ինչի մասին է մտածում ՅՈՒՆԵՍԿՕ-ն, բայց այն վանդալիզմը, որ սկսել են ադրբեջանցիները, որ որոշել են վերացնել այն ամենը, ինչ հայկական է, իհարկե սա կարող է շատ տխուր հետևանք ունենալ։ Այո, ցավ է, ես չեմ նայում նման բաները, նման տեսանյութերը, նման երևույթները, ես ցավ եմ ապրում, որ նայում եմ, և դա շատ ցավալի է, բայց ես գտնում եմ, որ բա ճշնամի է, պիտի քանդի, պիտի ավիրի, բա ինչպես, բա ինքը դա պիտի անի, և դա էլ անում է, և ես չեմ զարմանում դրա վրա, ես պարզապես զարմանում եմ, որ դուք եք զարմանում և բոլորն են զարմանում, որ ինչու են քանդում, և բա ՅՈՒՆԵՍԿՕ-ն ուր է, բա միջազգային հանրությունները, չկան, բոլորը, ոչ մեկ չկա, մենք մենակ ենք մեզ հետ, մեր իրականության հետ, մենք առերեսվում ենք մեր իրավիճակի և մեր իրականության հետ, և միայն ու միայն մենք պետք է դուրս գանք այս իրավիճակից, եթե մենք փորձենք և ուզենանք դուրս գանք, այն ժամանակ արդեն կգտնվեն աշխարհում կառույցներ, երկրներ, որ կարող են մեզ օգնել, աջակցել, օգնել, որ փոսից դուրս գանք։ Մենք դեռ չենք ուզում փոսից դուրս գանք։ Հասկանում եք, դա այնպիսի վիճակում ենք գտնում, որ մարդու օգնելը պետք է գա, չէ՞, երբ որ մարդուզին իրեն օգնի։ Մենք չենք ուզում մենք մեզ օգնել։ Եվ մենք ոչինչ չենք անում մեր վրա, մեր վրա աշխատելու, մեր ինքնապաշտպանության համար, մեր իրավունքների համար, դեռ հիմա, մինչև հիմա դեռ ոչ մի բան չենք արել, որպեսզի մեր իրավունքները պաշտպանենք, ուրիշները ինչպես կարող են առանց մեզ դա անել, մենք պիտի ցանկանանք մեզ պաշտպանել, չէ՞, որ դիմացինը ուզենա քեզ պաշտպանի, կամ չուզենա։ Գիտեք, շատ են բողոքները Հայաստանի ներկա իշխանությունների նկատմամբ և ոչ անհիմն, շատերը վերլուծաբաններից, քաղաքագետներից այն կարծիքին են, որ հենց մեր իշխանությունների թեթև ձեռքով առաջին հերթին հայաթափվեց Արցախը,
որոնք ոչ մի բան չարեցին, որպեսզի այդ գործընթացը կասեցվեր։ Դուք ասում եք, այն սկսվել է դեռ 2020 թվականից, իհարկե կարելի է այդպես ասել, բայց ի վերջո մենք տեսանք, որ վերջին 1-2 օրվա ընթացքում ինչպես Ալիևի խորհրդանքների տակ և մեր իշխանությունների անընդհատ կրկնելով, որ Արցախը դա Ադրբեջանի տարածք է և վերջ, և այս պարագայում ամեն ինչ տեղ ունեցավ։ Դուք դա ինչպես եք գնահատում։ Գիտեք, ես դա այսպես եմ նկատում, եթե չլիներ ժողովրդի հանդուրժողականությունը, իշխանությունը դա չէր կարա ասել երբեք։ Իշխանությունն ասեց, որովհետև ժողովուրդը դա հանդուրժում էր։ Դա չի ցանկանում ժողովուրդը, դա հանդուրժում է։ Դուցե դա իշխանությունն էլ չի ցանկանում, նրան ստիպում են, բայց այսօր նաև ժողովուրդն է հանդուրժում, դրա համար իշխանությունը ասեց։ Եվ ես ինչ ասեցի մեզ բոլորիս, նույնը վերաբերվում է իշխանությանը։ Իշխանությունը զավեշտալին այն է, որ իշխանությունը մեղադրում է ժողովրդին իր անճարակության մեջ, ինքը մեղադրում է ժողովրդին։ Ժողովուրդը մեղադրում է իշխանությանը անճարակության մեջ, իշխանությունը մեղադրում է ժողովրդին։ Պետք է մենք դադարենք այս ամենը։ Եվ առաջի հերթին պետք է, եթե տեսնում ենք, որ օրինակը ցույց չի տալիս իշխանությունը, որպես իրավունք, որպես պատասխանատու, այդ դեպքում մենք ինքներս որպես քաղաքացիական նախաձեռնությամբ և ինքնագիտակցության եկած մարդիկ, մենք ինքներս պետք է չմեղադրենք, զավեշտալին այն է, որ իշխանությունը մեղադրում է ժողովրդին այս պարտության մեջ, բայց ինքը խուսափում է պատասխանատվությունից ուրեմն։ Դա թողնեք մի կողմ, հիմա կդառնա, որ մենք բողոքում ենք, չէ, դա թողնեք մի կողմ, որովհետև սա առաջի հերթին բոլոր պետություններում պետության վարած քաղաքականության համար ժողովուրդը չի պատասխանատու, իշխանությունն է պատասխանատու, ժողովուրդը պատասխանատու է այնքանով, որքանով, որ ընտրել է այդ իշխանությանը, եթե ընտրովի է, մեր մոտ ընտրովի է, եթե այս իշխանությանը ընտրել է, պատասխանատու է, այո, բայց եկեք ճիշտ դատենք, այս իշխանությունը նաև իր ծրագրերով, նախընտրական ծրագրերով խապեց ժողովրդին, ժողովուրդը դրանով, ես չեմ արտարացնում ժողովրդին, ժողովուրդը դրանով առաջնորդվելով նաև ընտրեց։ Հիշում եք էլի, ասենք, բաների, վատերի մեջ լավին փորձեց ընտրի։ Եվ եկավ դժբախտության առջև կանգնեց։ Ուրեմն, սա իրեն որպես դաս, որ հաջորդ անգամ նման ձևով չառաջնորդվի ընտրությունների ժամանակ։ Հաջորդ դասը այն է, որ վերջապես իշխանությունը չի անում, ասենք մեղադրում է անընդհատ ժողովրդին։ Եկեք մենք սկսենք չմեղադրել իշխանությանը, եկեք մենք սկսենք մեղադրել ինքներս մեզնից, և այսպես արդեն ճարը կգտնենք։ Ես համոզված եմ, որ երբ որ արդեն այսպես վերաբերվենք, ինքներս մեզ սկսենք արդեն մեզ հաղթել, այսինքն մեզ մեղադրել նաև, երևի թե, ոչ թե երևի, այլ համոզված եմ, որ կբուժվի այս հասարակությունը, պետությունը կկամրապնդվի և ամեն ինչ իր տեղը կգնի, կամաց-կամաց։ Պարոն Բադաշյան, տեսեք, Արցախի ղեկավարությունը, կառավարությունը փաստորեն գոյատևում է Հայաստանում կա։ Դուք ինչ-որ լուրջ հույսեր կապում եք այդ կառույցի հետ։ Ես որևէ հույս չեմ կապում այս կառավարության հետ գոյությունը, որովհետև գիտեք դա ինչպես պետք է լինի, դա պետք է լինի իհեճուկս Ադրբեջանի, երբ որ ասում է Արցախը չկա, Արցախի հարցը լուծված է արդեն, բայց իրականության մեջ իրոք Արցախի հարցը կա, որքան էլ Ալիևը ասի, նրա բարեկամները կրկնեն դա, որքան էլ որ մեր ազգից որոշ մարդիկ դա ասեն կրկնեն, վերջնաշով կա, չէ, Արցախի հարցը, Արցախի հարցը կա, գոյություն ունի, անկախ դու դրա ընդունում ես, թե չէ, և այդ Արցախի հարցը վաղ թե ուշ մեկա, բացվելու է, ասիքը բացվելու է, որ այս մարդկանց ինչու տեղ անեցիք իրենց բնորանից,
Այս հարցը կա եւ լինելու է, բայց ոչ թե այսպես այսպես իրավիճակում։ Երբ որ իդեալական նակալներ, երբ իհեճուկս Ալիևի այդ հայտարարությունը Արցախի իշխանությունները հենց գային այստեղ, շարունակվեր տեղական ինքնակառավարման մարմինների ինստիտուտը այստեղից սկսած դատախազության համակարգը, արդարադատության համակարգը, որ շատ կարևոր է ընտրովի, Արցախի ընտրովի պատգամավորական ինստիտուտը եւ նախագահականը պետք է մնար եւ թեկուզ եւ սիմվոլիկ պետք է մնար, բայց որպես նշան բողոքի, նշան միջազգային կառույցների մեջ կանգուն այսպես հարցը պահելու, բայց երբ որ արդեն սա չեղավ եւ մեր իշխանությունները կրկնում են, որ եւ հետապնդում են, որ չլինի եւ դեմ են, որ լինի, այսինքն դուրս է գալիս, որ գիտեք, Ալիև, ես ուզում եմ, որ քո ասածը լինի, բայց չեն ենթարկվում, գոնե այսպես լինի, այսպես աներ, բայց հետապնդում են, հետապնդում են եւ իմ ունեցած ինֆորմացիայի համաձայն եւ հասարակական կարգով այսպես գոյատևում են, իհարկե դա վնաս չի, բայց օգուտ չի հարցին։ Սա պարզապես այն նշանակությունն այն է, որ որպես սիրտհովության նման մի բան մեր ժողովուրդը ինչ որ մի հարցերով գնում են եւ որովե հարց չեն կարում լուծեն, օրինակ այսօրվա դրությամբ թոշակների հարցը, նպաստների հարցը իրենց ձեռքին որովե լծակ չկա, որ լուծեն։ Եվ այս բնակարաների տրամադրման հարցը, որ ձեր առնելիք է, որ շնչին տալիս են 3 միլիոն դրամ, որը որ այստեղ հարցը միայն քչության հարցը չէ, հարցը այն է, որ տալու ձևը, որ մատուցելու ձևն է, որ ես օրինակ գտնում եմ, որ դա արցախցիներին ձեր առնելու նման մի բան է։ Այսօրվա դրությամբ այս կարևոր հարցի վերաբերյալ, կարևոր հարցում նման հարց լուծելը դա ձեր առնելիք է, որովհետև այս ծրագիրը, որ անիրագործելի բան է, եւ այս ծրագիրը, որ բնակարաների տրամադրման երևի լսել եք, դա մասին կառավարության նախագիծը, որոշման նախագիծը, որ ոչ թե արցախցիներին պահելու է իրենց հայրենիքի մի մասում, այսինքն Հայաստանում, որ արցախցիների հայրենիքն է, այլ այստեղից դրանով, այս ծրագրով դուրս է քշելու արցախցիներին, եւ այստեղ մնալու են, այս ծրագրի եթե մնա, մնալու են ընդամենը մի 15-20 հազար անճար մարդիկ, բայց հիմնական մասը արդեն դուրս են գնալու եւ այլընտրանք հարկադրաբար են դուրս գնալու, եւ անճարակներից բացի նաեւ սկզբունքային մարդիկ, ովքեր որ չեն ուզում լքել իրենց հայրենիքը։ Պարոն Բադաշյան, իսկապես իրավիճակը շատ բարդ է, դժվարին, բայց ինձ ուրախացնում է այն փաստը, որ արցախցիների ոգին չի կոտրվում, որ դրանք բոլորը կարծես մի մաթու պես ապրում են վաղվա օրվա հանդեպ ունենալով հավատ, որ անպայման վերադառնալու են իրենց պապերի հայրենիքը։ Դա ինչով եք բացատրում։ Դե այնքան մարզվել է ժամանակակից արցախցիները, այնքան մարզվել են այս պատմական կարճ ընթացքում, որ այս իրավիճակը մեր համար շատ սովորական է, շատ սովորական է համեմատած մեր անցած ճանապարհի հետ, եւ ասենք մենք տարապանքների միջով հանցել ենք, եւ այս վերջին 30 տարվա մեջ ունեցել ենք 90-ականների սկզբին տարապալի, երկար տարապալի տարիներ, հետո բայց հաղթանակ ունեցել ենք եւ միշտ հաղթանակի հույսը միշտ եղել է, տարապանքները եղել են դժվարություններն ու միայն դժվարությունները, բայց հոգեոր տեսակետից մենք ունեցել ենք իրոք հաղթական այսպես էջեր ենք ունեցել, իսկ 20 թվականին ունեցել ենք միայն պարտություն, դժբախտություն, հետո ավիրում, բլոկադա, էքստեզենցիալ ճգնաժամ, եւ այդ իրավիճակներից մեջ մենք թրծվել ենք, արդեն կարելի ասել թրծվել ենք եւ սովոր ենք ցանկացած դժվարության։ Հիմա այսպես մի փիլիսոփայություն կա, չէ՞, ասում է, այսպես չի մնա, սա էլ կանցնի, եւ համբերություն է պետք պարզապես,
այս դժվարին մոմենտներն էլ կանցնեն, այս պահերն էլ կանցնի։ Եվ մի վերջին հարցը ուզում եմ ձեզ տալ, դուք արդեն Արցախի հայաթափումից հետո բավականին ժամանակ է, ինչ Հայաստանում եք, այստեղ ինչպես եք գնահատում իրավիճակը, ինչ հեռանկարներ եք տեսնում, ինչպես կարելի է այս իրավիճակից դուրս գալ։ Դե այստեղ հիմա ներկա մենք վիճակում, որ գտնվում ենք այստեղ, մեր հիմնական մտահոգությունն այն է, որ Ադրբեջանը հարցնանում չէ, որ Ադրբեջանը ուժեղ է, հարցնանում է, որ մենք Ադրբեջանը, որ հարձակվի, մենք չենք էլ ուզում պաշտպանվել, այս սա է մտահոգիչը, եւ անձամբ իմ համար սա է մտահոգիչը, որովհետեւ ինչքան ուզում է, թող զորեղ, ուժեղ, սպառազինությամբ, այսպես հարձակվի, բայց մենք պիտի պաշտպանվենք, մենք ցանկությունը չունենք պաշտպանվելու, ժողովրդի մեջ այս պաշտպանվելու ցանկությունը չկա, որովհետև շատ է գերագնահատում, ճշտամուն շատ է գերագնահատում, եւ այնպիսի իրավիճակը այսօր, որ մենք ի վիճակի չենք պաշտպանվելու, մենք ի վիճակի չենք բանակ պահելու, մենք ի վիճակի չենք զենք աշխալ, զենք գործածելու, սա թույլի նշանն է, սա թույլի հոգեբանություն է, հիմա այլ հարց է, թե սա որտեղից է գալիս, սա գալիս է իհարկե պատասխանատուից, հիմնական պատասխանատուի պետք է այս ամենը, բայց ես նորից եմ ասում, պատասխանատություն որևէ չունի պատասխանատուն, բայց այդ դեպքում մենք պետք է լինենք պատասխանատու, մենք ովքեր ժողովրդի մեջի պատասխանատու անձինք, իզնից սկսած, վերջացրած, չգիտեմ ումով, ովքեր իրենց պատասխանատու են զգում, պետք է այս հարցը մենք վերցնենք մեր վրա, բայց այս հարցը ոչ թե վերցնենք նրա վրա, որ գնանք սուրճ օճենք, այլ որ տեղում ամեն մի գիտակից իր շրջապատում համապատասխան աշխատանքներ տանի, որ պետք չի վախենալ, պետք չի հոխորտալ, պետք չի վախենալ եւ պետք է պաշտպանվել, այս գիտակցությունը եթե տարածվի արդեն, եթե պատասխանատուն ուզում է շարունակի մնա պատասխանատու, արդեն իրեն ձգված կզգա, արդեն կիմանա հասարակության շունչը, հասարակության ոգին, եւ ինքը շատ խելացի է իր պատասխանատու մնալու հարցում երկար մնալու, շատ խելացի է, այն դեպքում արդեն կզգա իրոք ուժը, կզգա արդեն անհրաժեշտությունը, որ այս մարդկանց պետք է պաշտպանվել, ուրեմն պաշտպանական մատակարարում է պետք, սպառազինություն, զենք, զինամթերք եւ այլն, հիմա դա գոյություն չունի, այսօր ադրությամբ դա գոյություն չունի, եւ նույնիսկ որովհետեւ ինչու գոյություն չունի, որովհետեւ մեր ժողովուրդը արդեն չի ուզում պաշտպանվի, չի ուզում պաշտպանվի, սա ամենամեծագույն նվերն է, որ տված է առարջի կողմից մարդուն ինքնապաշտպանվելու, մենք արդեն դրանից էլ ենք ուզում զրկվել, եւ դրանից ոչ թե այն ուզում ենք զրկվել, այլ հրաժարվում ենք, ուզում ենք հրաժարվել, բայց մենք գիտակից մարդիկս, իմ նոմ մարդիկս նրա համար ենք, որ այսպես գլխին խփենք, ասենք, չէ, դու իրավունք ունես եւ դու պետք է պաշտպանվես, դու պաշտպանվիր, այ եթե այսպես լինի, արդեն մենք իսկապես կհառնենք եւ իրավիճակից դուրս կգանք, եւ այն ժամանակ արդեն կլինեն հաղթանակներ, կլինի ազգային ոգով պատմություններ, դասավանդումներ դպրոցում մատաղ սերնդի, ազգային ոգով, ազգային պաշտպանության ոգով, կլինեն արդեն գիտություն, կրթություն, պաշտպանություն, անվտանգություն, արդեն կլինի պետություն իր բոլոր ատրիբուտներով, իր անվտանգային բոլոր ձևերով եւ մատաղ սերնդի դաստիարակությամբ։ Պարոն Բադաշյան, ես հասկանում եմ իհարկե, որ դժվար է ինչ-որ մեկին մեղադրելը, ինչ-որ մեկին այսպես զոհ տալը, բայց այնուամենայնիվ պատասխանատուներ կան այս ամենի համար, որոնք իմ կարծիքով պետք է իրենց արժանի գնահատականը ստանան, ինչ կասեք այս կապակցությամբ։ Իհարկե պատասխանատուները պետք է իրենց արժանի գնահատականը ստանան,
եւ ստանալու են, բայց նախքան այդ պետք է մենք ուշքի գանք, պետք է մենք ստեղծենք այդ բոլոր նախադրյալները, որպեսզի կարողանանք հասնել նրան, որ ահագնացող թշնամու ախորժակը, օր-օրի ավելացող եւ ահագնացող վտանգներով լի թշնամու կանգնեցնենք. Սա շատ կարևոր խնդիր է եւ գլխավոր խնդիրը սա է. Երբ դա անենք, մնացած հարցերը արդեն ինքներեն լուծելու է։ Ինքներեն լուծելու է եւ պատասխանատուներին պատասխանատվության է կանչվելու։ Եվ դա արվելու է ոչ թե ժողովրդական դատաստանի ձևով, այլ օրենքի ողջ խստությամբ։ Եվ եթե հարկ լինի, նաև կարող ենք վերականգնել մի քանի այնպիսի պատիժներ, որոնք այսօր առաջադեմ մարդկությունը չի ընդունում, օրինակ կախաղանը, գնդակահարությունը, ես գտնում եմ, որ դա պետք է ժամանակավոր վերականգնել, պատժել այդ պատասխանատուներին, մեղավորներին, ազգային հարցից հրաժարվող, ինքնապաշտպանությունից հրաժարվող, մղող, այս սատանիզմին մղող բոլոր նրանց, ինչու՞ չէ նաև անհատների, և պետք է պատժել մի կարճ ժամանակաշրջան, հետո արդեն նորից վերադառնալ համամարտկային, ժամանակակից, համաշխարհային արժեքներին։ Եղավ, պարոն Բադաշյան, շնորհակալ եմ այսօրվա համար, ես հույս ունեմ առաջիկայում մենք դեռ կհանդիպենք, մանավանդ որ շուտով պատրաստում եմ վերադառնալ Երևան, և կարծում եմ արդեն բաց TV-ի տաղավարում ձեզ հետ այսպես տետատետ կշարունակենք մեր զրույցը, և ամենակարևորը, ես ուրախ եմ, որ լավատեսչունը, որը ունեք դուք ներքին, այն դեռ կա, պահպանվում է, որպես Արցախյան ազատամարտի, այսպես լեգենդար հրամանատարներից մեկը, ով անցել է այդ ամենի միջև, և ամենակարևորը չի կորցրել հավատը վաղվա օրվա հանդեպ։ Ուրախ եմ ձեզ համար։ Շնորհակալություն, ես էլ ուրախ կլնեմ, երբ որ առկա հանդիպենք և առողջությամբ վերադառնանք Հայաստան։ Առողջությունը մաղթում ձեզ, պարոն Հուշյան։ Շնորհակալ եմ, պարոն Բադաշյան։ Շնորհակալ եմ, բարեկամներ, Վահան Բադաշյանն էր այսօր բաց TV-ի տաղավարում իր բաց անկեղծ խոսքով, սպասեք նրան առաջիկայում ևս։ Այսօր այսքանը, ցտեսություն։